ուղղություն, պան Խաչատրյան, դուք 11 հոդվածի 87-1 կետը լրացնելուց 4-րդ պասը հետևյալ բովանդակությունը ունի, որ աուդիտի հանձնաժողովի անդամները պետք է ունենան ընկերության գործունեության ոլորտին առնչվող մասնագիտական գիտելիքներ։ Սա տարընթերցման և հետագայում դատական վեճերի առիթ կարող են հանդիսանալ, որտեղ մասնագիտական գիտելիքներ որակելու որևէ չափորոշիչ գոյություն չունի, կամ պետք է հստակ գրեք ունենա տվյալ կրթությունը, կամ ունենա տվյալ ոլորտում, ասենք, այսքան փորձ, ասենք հստակեցրեք, որովհետև չի կարելի գրել մասնագիտական որակներ ունենա, շատ անորոշ շարտահայտություն է։ Շնորհակալ եմ, պարոն Բագրատյան, հստակեցնենք, շնորհակալ եմ։ Արձագանք չկա։